Մեծ պահք, յուրաքանչյուր քրիստոնյայի հոգևոր կյանքում կարևոր մի ժամանակաշրջան, որն անցնում է ինքնաքննությամբ, աղոթքով, ծոմապահությամբ ու Աստծո հետ մշտական երկխոսությամբ։ Հոգևորականները հորդորում են ամենքին հավատքի գործերով և եկեղեցական արարողություններին մասնակցելով պատրաստվել կարևորագույն տոնին՝ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությանը, որը կտոնախմբենք ապրիլի 21-ին։ Մեծ պահքն այս տարի սկսվեց մարտի 4-ից, այն կտևի 48 օր։ Այդ առիթով հավատացյալներին ուղերձ է հղել Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը, որում ասվում է. Մեծ պահքն ապաշխարության խորհրդավոր շրջան է, որի ընթացքին մենք առանձնակի պատրաստությամբ նորոգում ենք մեր անձերը, միտքն ու հոգին, մաքուր սրտերով ընդունելու մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության ավետիսը։ Մեծ պահքը հրավեր է վերատեսության ենթարկելու և ճշմարիտ պատվիրանապահությամբ սրբագրելու մեր կյանքի ընթացքը, աղոթքով ու բարի գործերով այն հաստատելու տերունապատվեր սիրո, հավատի ու հույսի մեջ։ Պահեցողության լուսավոր խորհուրդը զորացնում է հավատքը և նորոգություն բերում մեր կյանքին, դառնալով կարևոր միջոց հոգևոր բարոյական արժեքների ամրապնդման և Աստծո հետ հաղորդակցության զորացման։ Այս հոգևոր ճամփորդության սեմին հորդորում ենք մեր Սուրբ Եկեղեցու հավատավոր զավակներին ջերմեռանդ աղոթքով անցկացնել պահքի շրջանը, ներհայեցողությամբ ու պահեցողությամբ կյանքն իմաստավորել հոգու առատ պտուղներով, հավատարիմ մնալ քրիստոնեական վկայության մեջ, որպեսզի մեր տիրոջ սուրբ հարության տոնին աժանանանք նրա կենսապարգև շնորներին ու երկնառակորտություններին։ Նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք լավը, և թե ինչ է Աստծո կամքը, բարին և հաճելին և կատարյալը։